Մի առաջին մեդավորականները մեր գրադարանի վարիչներին, մեր մանուկների հետ աշխատող մարդիկին, ուստի որոշ։ Այսօր Նինոսմինդայի Ռաֆայել Ջավախ մշակույթի տանը կայացավ վիրահայ ամենամեծ արձակագիր Բենիկ Սերյանյանի 100-ամյակի նվիրված միջոցառում, որտեղ ներկայ էին մեր քաղաքի մտավորականության ներկայացուցիչները։ Միջոցառման բացումը կատարվեց աղոթքով, առնահետև շարունակեց Վրաստանի հայ գրողների Բենատուն միության նախագահ Ժորա Սնխչյանը։ Եթե մշակույթի կենտրոնը արդեն կա, Ռաֆայել Ջավախի մեր առաքելական Սուրբ Եկեղեցու 3-րդ կենտրոնն է Հանրապետությունում, եւ այստեղ այսօր արդեն միջոցառում սապթվով 3-րդն է, բացման ժամանակ նկարիչների ցուցահանդեսից հետո, եւ նվիրված էր Վիրահայ անվանի արձակագիր Բենիկ Սերյանյանի ծննդյան 100-ամյակի։ Հրավիրել ենք զուտ մտավորական գործունեությամբ զբաղվող մարդկանց, Շրջանային գրադարանի արդադասարանական դասիրակության արևիկ կենտրոնի աշխատողներին, մեր ակտիվիստներին, Վրաստանի հայ գրողների միության անդամներին, Ջավախքի բաժանմունքի ղեկավար Ալբերտ Իսրանի գլխավորությամբ։ Միջոցառումը հարկավոր էր, անհրաժեշտ նրա համար, որ Բենիկ Սերյանյանը Վրաստանի թերևս ամենաակնառու, ամենաականավոր հայ արձակագիրներից էր, եւ իր ողջ կյանքում հրատարակելով 40 գրքեր դարձել էր մեր գրականության, վիրահայ գրականության ամենահայտնի փոքր արձակի վարպետը։ Սա պատմվածքն է, սա նովելն է, սա նովելինան է, սա արձակ բանաստեղծությունն է։ Եվ Բենիկ Սերյանյանի կերպը որպես անձի, որպես հայ մտավորականի, որպես հայ կորչի մարդ, որը Թիվլիսում երկարամյա գործունեություն վարելով Վրաստան թերթի խմբագրատանը, լինելով արվեստի և մշակույթի բաժնի պետը, շուրջ 60 տարի նա բազմաթիվ լավագույն միջոցառումների հեղինակ էր, հիմնել էր և գործուն մասնակիցս Հայատնովյան վարդատոնի անցկացման, Գարունը Գարնան մեջ փառատոնի մանկական փառատոն էր, որտեղ երեխաներ, դպրոցականներ ամեն տարի երգում էին, արտասանում և այլն, և ցավոք սրտի, որը բնականաբար ծերունազարդ անձնավորություն 90 տարեկան հասակում մահացավ, սրանից ուղիղ 10 տարի առաջ, 13 թվականի ապրիլի 24-ին եղեռնի օրը, իսկ այսօր նրա ծննդյան օրն է, որտեղ նա ծնվել էր Նոյեմբերյանի շրջանի Կոթի գյուղում 1913 թվականի դեկտեմբերի 12-ին։ Միջոցառման նպատակն է տեղի հայ մտավորականությանը բացել Բենիկ Սերյանյանի կյանքի գրված ու չգրված էջերը, և մոտ օրերս կայացած Բենատուն գրողների միության անդամների լույս տեսած գրքերի հետ միասին Նինոսմինդայի գրադարաններին նվիրվեցին թվով 3 վիրահայ հեղինակների ստեղծագործումներ։ Այսօր պարոն Սանխչյանը մեզ հրավիրել էր, ընդհանուր միջոցներով անցկացրեց միջոցառումը, ու շատ հետաքրքիր միջոցառում էր։ Մենք ահագին ծանոթացանք Սերյանյանի գրական ստեղծագործություններին, ծանոթ էինք, բայց այնպիսի դեպքեր ու դիպվածներ կային, որ մեզ ընդհանրապես անծանոթ էր, ու ահագին բան լսեցինք, ու այդ ընթացքում էլ մեզ պարոն Սանխչյանը նվիրատվեց գրքեր, որ մեր գրադարանում չկա։ Այս գործը արդեն 3-րդ տարին է, ինչ հայ լեզվով գրականություն մեր ժողովրդին ստեղծագործողների գրականությունը ստեղծվում է, նա միշտ մեր գրադարանին նվիրատվություն է կատարում։ Արդեն մենք քանի 20 տարուց ավելի մենք Հայաստանից գրականություն չենք ստանում, աշխատում ենք պահպանել մեր ունեցած հայ գրականությունը, և պարոն Սանխչյանի օգնությամբ էլ ստանում ենք նոր լույս տեսող գրքեր հայերեն լեզվով։ Բենիկ Սերյանյանը 42 գրքերի հեղինակ է, որոնց թվում կան այնպիսիք, որ իրենց գրական պարունակությամբ հայ Սփյուռքում շատ մեծ ճանաչում են գտել և շատ հաճախ նվաճել գրական առաջնային դիրքերը։ Նորաբաց մշակույթի կենտրոնի սրահում տեղի ունեցավ առաջին Անդրանիկ միջոցառումը, որը վարեց Վրաստանի հայ գրողների Վերնատուն միության նախագահ պարոն Ժորա Սնխչյանը։ Միջոցառումը նվիրված էր վիրահայ մեծ գրող Բենիկ Սերյանյանի ծննդյան 100-ամյակին։ Շատ բովանդակալից էր միջոցառումը, մենք
ծանոթացանք Բենիկ Սերանյանի կյանքի հետաքրքիր դրվագների հետ, նրա գործունեության հետ, գրական գործունեության հետ, ճանաչեցինք նրան իբրև մարդ, պարոն Սնխչյանը անձամբ ճանաչել է Բենիկ Նիկիտիչին, եղել է նրա պաստորեն ընկերը, շատ գեղեցիկ միջոցառում էր, շատ հաճելի էր մասնակցել այս միջոցառմանը, շնորհակալություն հրավերի համար։ Միջոցառման ընթացքում նաև տեղի ունեցավ վերջերս Գալուստ Գյուլբենկյան հիմնադրամի և հայարակելական եկեղեցու վիրահայ թեմի ֆինանսական աջակցությամբ լույս տեսած երեք գրքերի նվիրատվություն, որ նվիրաբերվեց շրջանի գրադարանին։ Այսուհետ մեր շրջանի գրադարանները կունենան ջավախքի բանաստեղծների հարստացված ընթերցացանք, և ցանկացողների համար կբացվեն գոհարների լայն ընտրանի։ Նույնիսկ նրա մոտ էին գնացել, իսկ նա աբխազ էր ազգությամբ,